Ապրիլի 14-ից 21-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3508 խախտում, պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 166 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 128, առանց վարորդական իրավունքի վկայականի 257 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 24, չամրակապված վարելու 560, առանց մանկական նստատեղի car seat-ի 13, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 215, վարելիս հեռախոսից օգտվելու 129, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 89 և 1554 այլ իրավախախտումներ։ 105 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 217-ը տեխնիկական զննություն չանցած, 35-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 53-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ է տարվել 56 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 12403 խախտում, պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 206 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 194, առանց վարորդական իրավունքի վկայականի 518 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 64, կեղծ հաշվառման համարնիշով երթևեկող 1, չամրակապված վարելու 2820, առանց մանկական նստատեղի car seat-ի 196, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 335, վարելիս հեռախոսից օգտվելու 467, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 64, արագության գերազանցման 1982 և 3773 այլ իրավախախտումներ։ 343 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1159 տեխնիկական զննություն չանցած, 372-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 6-ը բեռնատարներ, 148-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ է տարվել 48 անձ։